Sonjan. Սիրելի քաղաքացիներ, կառավարության 2020 թվականի տարեկան հաղորդումը ներկայացնելիս Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրենց իշխանությունը երկիրը ժառանգել է նախապատերազմյան վիճակով։ Լինել նախապատերազմյան վիճակում նշանակում է պատրաստել պետական ապարատը պատերազմի, պատրաստել համայնքները պատերազմի, պատրաստել քաղաքական դաշտը պատերազմի, քաղաքացիական դաշտը պատերազմի և ժողովրդին պատերազմի։ Բայց ինչ է արվել այս 3 տարվա ընթացքում։ Այն հարցը, որը ես ուղեցի վարչապետին, թե ինչ է արվել այս 3 տարվա ընթացքում, դա զուր չէր, որովհետև ես ակնկալում էի պատասխան։ Այն պատասխանները, որոնք օրինակ չէի գտել տարեկան հաղորդման մեջ։ Ծրագիր ուսումնասիրելիս ուշադրություն եմ դարձրել արտաքին քաղաքական բլոկին։ Փնտրել եմ համապարփակ հաշվետվություն արտաքին քաղաքական մասով, որովհետև կար միայն ԵԱՏՄ և ԵՄ գործընկերության մասով, և այն էլ միայն անդրադարձ էր կատարվում տնտեսական և համավարակի վերաբերյալ։ Այս արտաքին քաղաքական դատարկությունը կամ սնանկությունը շատ խոսուն է, և բոլոր այն ջանքերին կառավարության ներկայացուցիչների հայտարարելու, թե դիվանագիտությունը չի տապալվել, մենք այսօր արձանագրում ենք, որ դիվանագիտությունը տապալվել է։ Բայց որն էր գլխավոր իմ մոտիվացիան փնտրելու արտաքին քաղաքական հաջողությունները կառավարության կատարողականում։ Հուլիսյան մարտերից հետո, օգոստոսի 28-ին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շքանշաններ էր տալիս բանակի գեներալներին։ Եվ արեց հետևյալ հայտարարությունը. Մեր կառավարությունն արդեն ավելի քան 2 տարի միջազգային հանրության և Ադրբեջանի ղեկավարության հետ շփումներում, ինչպես նաև հրապարակային հայտարարություններում, ընդգծել է Հայաստանի հետ ուժի, սպառնալիքների, հարկադրանքի լեզվով խոսելու որոշ սուբյեկտների անհեռանկարայնությունը։ Մենք հստակ ասել ենք, որ որևէ մեկին թույլ չենք տա նման տոնայնությամբ կամ ակնարկներով խոսել մեզ հետ, և այդպես վարվելու փորձ անողները դառնորեն կզղջան։ Ես փնտրում եի, թե այդ ինչպես եք դուք խոսել ձեր գործընկերների հետ դիվանագիտական հարթակներում, որ մենք ստացել ենք հակառակը այսօր։ Եվ ժամանակը ցույց տվեց, որ այս հայտարարությունները կատարվել են ընդամենը ներքին լսարանին բավարարելու համար։ Եվ մինչև այսօր իրականացվում են, հնչում են հայտարարություններ, որոնք բացառապես ուղղված են ներքին լսարանին։ Այս ազգային ժողովի այս ամբիոնից, երբ Նիկոլ Փաշինյանը նսեմացնում է նախկին դիվանագիտական ողջ ինստիտուցիոնալ ձեռքբերումները, կորուստներ ևս եղել են։ Նսեմացնում է նաև ԵԱՀԿ-ը, Միսկի համանախագահության ջանքերը, այնինչ մենք էստեղ բոլորս գիտենք, որ այդ ձևաչափը այսօր պահելու խնդիր կա։ Մենք փաստորեն շատ ուղիղ վնաս ենք հասցնում այդ ձևաչափին մեր գործընկերներին տալով հստակ ազդակներ։ Արդյոք սա ճիշտ է, թե ոչ։ Ես կարծում եմ, որ ոչ։ Այս ամբիոնից մեզ փորձ է արվում համոզել, որ 3 տարին բավական չէր բարեփոխումներ իրականացնելու համար բանակում։ Իհարկե 3 տարին բավական չէր, որպեսզի պետության բոլոր փոշոտ անկյունները մաքրվեին։ Բայց ես նորից կվերադառնամ օգոստոսի 28 և ձեզ կհիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի հետևյալ խոսքերը։ Արդեն 2.5 տարի հայոց բանակում տեղի են ունենում լայնածավալ բարեփոխումներ։ Տվյալ դեպքում խոսում եմ ոչ միայն բոլորին տեսանելի և լայնորեն քննարկվող, այլև ոչ հրապարակային, լուրջ ընթացակարգերով տեղի ունեցող բարեփոխումների մասին, որոնք վերաբերում են ռազմավարական և մարտավարական բովանդակությանը։ Այդ բարեփոխումները հուլիսյան հաղթական մարտերում միանշանակ և աներկբա իցույց դրեցին իրենց կենսունակությունն ու արդարացվածությունը։ Այսօր ըստ էության ապացուցեցինք, որ Հայաստանն ի վիճակի է առանց հյուծող սպառազինությունների մրցավազքի մեջ մտնելու ինտելեկտուալ աշխատանքով, մարտավարական և ռազմավարական նորարարություններով ապահովելու ռազմական առավելություն։
Ինչ է ստացվում, հարգելի գործընկերներ, երբ դուք ունեք հաղթական ձեռքբերումներ, երբ եղել էր հաղթանակ, դուք այդ հաղթանակի տերն էիք, և պարզվում էր, որ բանակը այդ հաղթանակը ձեռք էր բերել ձեր ոչ հրապարակային և հրապարակային բարեփոխումներով. Բայց երբ մենք ունենք պարտություն, դուք այս ամբյոնից մեզ համոզում եք, դե գիտեք ինչ կար, 3 տարին բավական չէր բանակում փոփոխություններ անելու, գիտեք ինչ վիճակում էր բանակը, գեներալներն են մեղավոր, ես կարծում եմ, որ 2.5 տարում գոնե բավարար ժամանակ էր, որպեսզի մեր մարտական դիրքերի ինժեներատեխնիկական վիճակը բարելավեինք. Տեսեք, մեր ռուս գործընկերները Արցախում ամիսների ընթացքում ինչ աշխատանքներ են կատարում. Իսկ տարական պարագաները բանակի համար, զրահաբաճկոններ, կասկաներ, 2.5 տարին բավարար չէր, ինչու պետք է մենք պատերազմի ժամանակ կոպեկ առ կոպեկ փող հավաքեինք, նաև դրսից մեր սփյուռքահայ գործընկերները փող հավաքեին, որ այդ հարցը լուծեին։ Բայց 2.5 տարում հակառակը տեղի ունեցավ, դուք կամուֆլյաժը հագած ձեզանից ոմանք գնում էին Արցախ, դիրքերում լուսանկարներ էին անում, ասում էին Արցախը մեր հայրենիքն է, այնտեղ Աղդամն է մեր հայրենիքը, բայց մեզ ժամանակը ցույց տվեց, թե այդ ցուցամոլությունը ինչի հանգեցրեց, և հիմա, երբ Հայաստանի ապագայի մասին դուք խոսում եք ծափերով և նույն ցուցամոլությամբ, մեր մեջ վախ է առաջանում, հարգելի գործընկերներ։ Հետախուզական արբանյակների մասին, քանի որ պարոն վարչապետը այս ամբյոնից ասաց, որ իմ տեղեկությունները սխալ են, որ կառավարությունը չի զբաղվել այս հարցով և չի դիտարկել այս հարցը, իհարկե դիտարկել է այս հարցը, բայց պատերազմից ամիսներ առաջ, ես հիմա պարոն Հակոբ Աշակյանի խոսքերն եմ մեջ բերելու, ասվել է հետևյալը. Նրա խոսքով այս պահին Հայաստանի համար նպատակահարմար չէ ունենալ 1 ամբողջական արբանյակ։ Դա ըստ նախարարի կարող է արժենալ 100-ից 150 միլիոն դոլար, որը դեռ նախնական գումարն է։ Աշակյանի խոսքով առաջարկ կա, որ համապատասխան ուղեծրերն օգտագործվեն և Հայաստանը կարող է այդ արբանյակները համաօգտագործել։ Ես էլ չասեմ, որ պատերազմի ժամանակ պարոն Աշակյանը գալիս էր պաշտպանության հանձնաժողովի փակ նիստերին և մեծ-մեծ խոստումներ էր տալիս մեզ։ Ափսոս չեմ կարող հրապարակել, գաղտնիք է, բայց մենք այդ խոստումները ևս չտեսանք պատերազմի ժամանակ։ Պատերազմը մեր գլխին նաև սառը ջուր լցրեց այն առումով, որ ոչ մի պետական ինստիտուտ սրան պատրաստ չէր, ուժային կառույցները պատրաստ չէին, ներքին անվտանգության, արտաքին անվտանգության, ոստիկանության քանի պետ փոխվեց, ԱԾ-ը քանի պետ փոխվեց, կառավարության աշխատանքը ես գնահատում եմ ոլորտային ձախողված, տնտեսություն, բանակ, պետականաշինություն, դատական և իրավապահ համակարգ, բայց ես ինչու չկարողացա խոսել բոլոր այս խնդիրների մասին, որովհետև այս կատարողականի մեջ կար մի թիվ, որը թույլ չի տալիս պարզապես խոսել դրա մասին, և այդ թիվը 3300 ավելի զոհերի թիվն է։ Երբ ես ասում եմ, որ դուք գերեզմանակար եք դրել Հայաստանի ապագայի վրա, ես դա ասում եմ նաև ուղղակի իմաստով, որտեղ այդ 3300 և ավել կյանքը Հայաստանի ապագան էին, դուք չեք Հայաստանի ապագան, նրանք էին Հայաստանի ապագան։ Հայաստանի Հանրապետության Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ, Նիկոլ Փաշինյանը որպես ղեկավար չկարողացավ վճռականություն և կամք ցուցաբերել ժամանակին կանգնեցնելու պատերազմը։ Եվ ամեն հապաղում շատ թանկ նստեց մեզ վրա, և մենք արդեն գիտենք, թե ինչու նա չկարողացավ կանգնեցնել պատերազմը, որքան էլ մեզ այստեղ համոզեն, որ դա այդպես չէր, ընդամենը դավաճանի պիտակը չստանալու համար։ Եթե ինձ հարցնեին, ինչ կասեիք դուք ոչ հրապարակային պարոն Փաշինյանին, եթե չլինեին տեսախցիկները, ես թե պարոն Փաշինյանին և թե ձեզ հարգելի գործընկերներ կասեի հետևյալը։ Ձեր խնդիրն այն է, որ դուք 2020 թվականին չդարձաք ավելի լավ իշխանություն և վարչապետը չդարձավ ավելի լավ ղեկավար, քան 2019 թվականին։ Եվ 2019 թվականին ավելի լավ ղեկավար չէր և դուք ավելի լավ իշխանություն չէիք, քան 2018 թվականին։ Դուք ձեզ միշտ համեմատել եք նախկինների հետ, զբաղվել եք ինքնախաբերությամբ, որպես սրտի մխիթարանք և չեք դարձել ավելի լավը։ Եվ սա է պատճառը, որ մենք այլևս ձեզ հետ որևէ հույս չենք կապում։ Սա պիտի դուք հասկանաք։ Եվ
Зарманале инсамарнае, вор дук ураханум ек, цез каруган хаме матель миайн нахкиннери хет, нахкиннери ателюциам плецват мартик, ев дранов миайн цез гна хатен, воров хетев айл аржаник ворпез ишханутюн, ев ворпез еркрихе кавар, дук парзапез чунек. Хайстан цез хетапага чуни, бэц аранс цез хастат кунена. Дук пити херанак цез хеттанелов харгели горцинкернер, севус питака, Кехцнусута, Какациакан Ателютюна, Евмер Болор, Анхаджогутюнере, Дук Пити Хавакек, Евзесет Танек. Евверчум, Ерек Дитогутюн, Егавим Горценкер, Тарон Симонянин, Иранзе Кареворе Лумасин, Есузуме Масел Хетевела. Авалилаве Анзе Иренит, Инчворбан, Ажаник Неркацни, Ажек Неркацни, Еверпемен Иранзе Каревори, Канте Уриши Анзе Кацнелов, Большевики Неман, Инкнаморац Цапта. Шнуракалтю.